Իմ սիրտը ցավում է։ Ես ուզում եմ լավ լինի, ժողովուրդը լավ ապրի։ Մենք ունենք ծրագիրը, ունենք թիմը, ունենք ցանկություն, ունենք հնարավորություն։ Մենք կարող ենք հաղթարել խեղճությունը, հաղթարենք ներքին թշնամանքը։ Այդ սաղ պիտի դնենք մի կողմ, ժողովուրդ։ Մենք հայ ենք, անկախ կուսակցական պատկանելությունից։ Պետք է միասին մտածենք, քննարկենք, որոշենք, ով կարող է անել, ոչ թե դատարկ խոսքեր։ Ես ինչ ասել եմ, մի բան էլ ավել անելու ենք։ Այսօր իմ նպատակն ցանկությունն է, որ կարողանանք կազմակերպել երաշխավորված խաղաղություն, բարգավաճ երկիր, բարեկեցիկ կյանք մեր ժողովրդի համար։ Աստված պահպան մեր բոլորին։ Ամսի 7-ին, համար 7-ին։